Որ ականջակալները դնում ես ականջներիդ, երաժշտությունս միացնում, ես բառ պետք է ասեմ, դու գուշակես։ Երեք հատ բառ դու ես գուշակելու, երեք հատ ես եմ գուշակելու, ով տրվեց, պետք է անի այն, ինչ որ ասենք հիմա այս աերոպորտում։ Հիմա ես պետք է խայտառակել ենք Չիկագոյի կենտրոն։ Լավ ա դե, եթե ես կրում եմ, այստեղ մի բան ես անում, մի բան կասեմ ինչ կանես։ Եթե դու ես, ես եմ կրվում, ես դու կասեմ կասես, ինչ հա, մի խոսքով։ Գնաց։ Չես լսում հիմա ինձ։ Հա, բայց կարդում ես, բերանից ինչ եմ ասում քեզ։ Չեմ լսում։ Okay, դե ասա, ինչ եմ ասում։ Հա, մազակալ։ Նորից ասա։ Մազակալ։ Պսակվել։ Չէ։ Մեկ, չգուշակեցի։ Ռետուզ։ Կատյուշա։ Չկատյուշա։ Խնդում ես։ Չէ։ Լոշտակ։ Գիժա։ Ահա։ Բայց վերջինը չէ։ Ո՞վ ա գիժ։ Ինչ գիժ։ Ես ինչ եմ ասում, դու ինչ Դե ես ասա։ ասում։ Անդրավարտիկ։ Անդրավարտիկ։ Բրավո, այո։ Դե ջոկեցի։ Yeah, ինչի՞ ջոկեցի։ Չի լսում, կարող չի Ինչ միտքդ անդրավարտիկն է որտեղ։ Լավ ա։ Հիմա չես լսում։ Ես։ Հապ ես գոռու։ Հիմա նայ ինձ, նայ։ Ինձ նայ։ Կարապետ։ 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 Ունի երկրորդը։ Կաֆե։ Ժավել։ Կաֆե։ Կաֆե։ Երրորդը, հա։ Սպագետի։ Իսպանացի։ Սպագետի։ Սպագետի։ Հա, պրես։ Ես կրվար, դու ապեր։ Հա։ Հիմա քանի որ ես հաղթել եմ, ուզում եմ, որ այստեղ, այս բանը, այս աերոպորտի մեջ կանգնես, գոռաս Լիլիթ, I love you։ Վե։ Սաղ լսեն։ Հա, ես էլ կնկարեմ։ Վե։ Հա։ Հալա, ամոթ է, Ամոթ է, հա, քո կնգան Արա, դե, չի կարող։ Տրվել ես, ապեր, դեր կրված։ Հա, բայց այդպես բաներ չենք որոշել, որ պիտի անենք, Բա ինչ անես։ No։ Ոնց, խի ամաչում ես։ Չեմ ամաչում, ազիզ։ Ամաչում Պրոստը ես։ տես բաներ պիտի չասեմ։ Դե ասա ինչ։ Չէ, հիմա ես բան ասում եմ։ Okay, կարաս ասես, բանը, չէ, դե կամ էլ բանը, մի քառատող երգի, Թաթուլի երգերից։ Հենց թե կայնեմ երգել։ Հա։ Կաստիլներով, արա։ Հա, հա։ Թաթուլի երգերից որը սիրում ես, մի քառատող ըստե կանգնի երգի, խնդրում եմ։ Արի։ Դու կաստիլես։ Բայց նորմալ բարձր ձայնով կերգես։ Թաթուլ Ավոյան կատարում է Արկադի Վարդանյանը։ Երգացանկից ձեզ է նվիրվում։ Խնդրում եմ, մի րոպե, մի րոպե, հա, ասի, մի հատ խնդրում ես աերոպորտի։ Դե պիտի կայնեմ երգել։ Հա, մի բան։ Ես քո հետ չեմ, կայն ես մի քիչ հեռու գնամ, յանի ես քո հետ չեմ։ Ես քո հետ չեմ, ես մի քիչ հեռու գնամ, իբր ես չգիտեմ ով ա ինքը։ Կդել եմ ինչ անեմ։ Ապերն էլ գուլա գուլա, ուշարվեցի գլխից վրա։ Դες չունես արի մոտ, շատ տխուր եմ այս առավոտ։ Օրո, բրավո ջան։ Բայց մի հոգի ծավ չտվեց, ես ինչ մարդ եք դուք։ Կրվել եմ մտի տամ, ինչ անեմ։ Երեկ որ այդ Արկադի ոտքի պատմությունն եմ տեղադրել էջս, որ կոտրվել է, ինքան մտերիմ մարդիկ են ինձ գրել, վայ, էս ինչ ա եղել, բա խի չես զանգել ասես։ Նենց հետաքրքիր է, ուզում եմ հարց տամ էլի, որ մարդու հետ մի հատ անհաջողություն ա լինում, ով ա ում զանգում տեղյակ պահում։ Հարց։ Որ մի բան են չի լինում, որ մեկն ա մեկին զանգում, ասում, գիտես, էսի բանը, սենց բան եղավ։ Այդ լինում այն դեպքում, երբ որ մարդիկ իրար հետ մտերիմ են, այդ մտերմությունը պահում են, անկախ իրանց զբաղվածության աստիճանից, ու ինֆորմացված են ըլլում իրա մտերիմ մարդուց։ Օրինակ, ես ինչքան էլ զբաղված եմ, մարդ ունեմ, ես իրանից միշտ ինֆորմացված եմ։ Հիմա կյանքը շատ ա փոխվել, ամեն մարդ իրա զբաղվածությունն ունի, իրա խնդիրներն ունի, ես դա շատ լավ հասկանում եմ, որևէ մեկին ոչ մի բանում չես կարող պարտադրել, ամեն մարդ ինքը իրան թողում ես ինքը իրա հարմարությանը նայի, բայց օրինակի համար, եթե ես տեսնում եմ այդ կողմից չկա ինձ կապ, ես ինքս երբեք այդ կապը չեմ ստեղծի, անընդհատ, անընդհատ։ Այնպես որ ամեն ինչ փոխադարձ է։ Լավ։ Շատ մտերիմ լինելու դեպքում ինֆորմացված կլինեք։ Եթե տեղյակ չեք, ուրեմն ձեր մեջ փնտրեք։ Այդ ով է ասել, որ դուք պետք է ինչ-որ շատ զբաղված լինեք, շատ գործարար գործունյա լինեք, մենք էլ ստեղ պարապ մուկ էինք բանանում տենց։ Պարապացնում, մուկ ենք պարապացնում։ Բոլորովին ինչ որ բան չկա, տենց ամբիցիաներ, բան տենց, ради бога, ես շատ թեթև ապրող մարդ եմ, ում ոնց հարմար ա, ինձ տենց հարմար ա։ Ես вообще ինչ որ պարտադրելու բան եմ, որ չէ էլի, ամբիցիաներ չունեմ, էսի սենց էնին, ամեն մարդ հիմա իր կյանքն ունի, իր խնդիրներին ա նայում, բայց այդ բանն ա էլի ներվայնացնում, ոյ, ես բան խի չես զանգե, ոյ, ես երբ ա, ոյ, բան, ասենք, excuse me, երկու շաբաթ ա համարյա ստորի չեմ արել, ինձ շատ մտերիմ մարդիկ, բա չեք հարցնում, էս աղջիկը ուր ա։ Այ, դե գիտեք ինչից ա, որտեւ Instagram-ով եք դուք բավարարված ձեզ զգում։ Instagram-ում, բան, տենց Instagram-ով, ստորիներով, էլի։ Մարդկային հարաբերությունները ուր ա հասել, չէ՞։ Ասում են բանը, որ մեկ-մեկ հարց ա լինում, ասում ես, բա ուր ես, չկաս, բան չես, ասում ա, դե մենք քեզ տենում ենք ստորիով։ Երկու շաբաթ էլ չտեսաք, ինչ փոխվեց։ Զանգեցիք, հարցրեցիք, չէ։ Բայց ես նենց չի, որ նեղվել եմ, ինձ համար մեկ ա։ Ես մարդկանց հետ վարվում եմ նենց, ոնց որ իրանք ինձ հետ են վարվում։ Դաժե մի քիչ ավելի բարի։ Էլի եմ ասում, ամբիցիաներ չկա ընդհանրապես, ես ուր, ամբիցիան ուր։ Լավ ա, ամեն ինչ լավ ա։ Ամենակարևորը առողջ լինեք, մտերիմ, հեռու, բարեկամ, ընկեր, քուր, ախպեր։ Յա, չէ, ունեմ մտերիմ, որ գժվում եմ իրա համար, առանց իրա չեմ կարա ես, կսպանեմ։ Ամերիկայում անդավաճան մտերիմ ունենալը դա ամենամեծ ձեռքբերումն ա։ Էդ նույնն ա, որ Բևերլի Հիլզում ունենաս 12 միլիոնանոց տուն կամ բան, շատ լուրջ բիզնես, մինչև խոր ծերություն, որ քեզ յոթը պորտով կպահի։ Սխալ համեմատություն եմ անում երևի։ Չէ, դի անգինա։ Չէ, Ամերիկայում ունենալ լավ մտերմություն են իսկական, դի անգինա։ Ինչ 12 միլիոնանոց տուն։ Էդ ում ա պետք, էսօր կա, վաղը չկա, չես իմանա ինչ կլինի։ Չէ, ես ունեմ մի հոգի մտերիմ ստեղ, որ ես մի վայրկյան իրանից ինֆորմացիա չունենամ, կսպանեմ։ Էդ իմ Ժանետս ա, իմ խրուստալը։ Այնպես որ, ժողովուրդ ջան, սաղ սուտ ա, առողջ ելնեք, անփորձանք ելնեք։ Ով ում կզանգի, չի զանգի, այ մարդ, հիմա մարդիկ իրար այնքան են, մարդ այնքան գեր լարված ու ծանրաբեռնված ա, աշխարհը այնքան ա փոխվել, որ ամեն մարդ իրա կյանքին ա նայում, իրա գործին։ Хотя ես նենց կուզենայի տենց դառնայի, նենց կուզենայի ուրիշի խնդիրներով սկսեի չապրել, հոգսերով չապրեի։ Չեմ կարում պրոստը էդի։ Չգիտեմ ոնց էդ ինձ փոխեմ լուրջ։ Դաժե եթե այդ մարդը իր համար տունը նստած ա, ես նստում մտածում եմ, որ այդ մարդու էսի որ սենց անի, լավ կլինի, կայնի հələ մի հատ բան անեմ։ Խնդրում, ինչ ասո, գնա երեխեքի տեր կայնի, վա։ Ու հազար ներողություն էլի։ Մի հատ կասեք, էս ինչ ա նշանակում, ինչ պտի լինի։ Էսի լավ ա, լավ պահ ա, թե, ասենք, էսի ինչ ա։ Ասում ա, как хорошо, что коровы не летают։ Էսի անելու բան ա։ Էս ինչ վատ վիճակ ա եղել քո մոտ, ծիտ ջան։ Ավտոս երկու օր առաջ էի լավ լվացել։ Ասենք, էս ինչ ես արել դու։ Էս ինչ վատ վիճակում ա եղել քո փորը։ Խնդրում եմ, ինչի համար։ Ужас։ Instagram-ի հետ էլ չգիտեմ ինչ ա կատարվում, մոտ 2000 մարդ unfollow է եղել, բայց այդ երևի Instagram-ն ա ուղղակի ինչ որ ուբորկա անում էջերը, այնպես որ շատ վատ վիճակ ա Instagram-ում ու ձեզ կխնդրեմ գնաք մի հատ վերջին իմ արած post-ը, story-ն like անեք, comment գրեք, որ էջս ակտիվանա, ահավոր վատ վիճակում ա։ Ես դե երկու շաբաթ որ պասիվ եմ եղել, էդ էլ ա ազդում, շատ վատ վիճակ ա Instagram-ի վիճակը։ Կջնջվի Instagram-ս, կմնաք առանց Լիլու։ Նենց արեք, որ չջնջվի իմ էջը։ Լավ օր բոլորիդ։ Ես էլ էլի էս բանը հոգեկանի մայքով ման եմ գալի։ Էս գծերից ոնց եմ ներվայնանում։ Ужас։